Հաջորդ օրը արդեն առավոտյան մեկնում ենք Նիկոսիա, մայրաքաղաք Նարեկ վարժարան։ Իդեպ Նիկոսիայում կա Արմենիա անունով փողոց։ Հենց Արմենիա փողոցի 47 հասցեում է գտնվում Նարեկ հայկական վարժարանը։ Որտեղ կրթվում դասիակում է հայ սերունդը Կիպրոսում։ Իրականում հուզիչ էր, որ մի քանի րոպե ոտնկայս բոլոր երեխաները, դեռահաս երեխաները ծափարում են մեր տղաներն և որ տղաներն ներս մտան։ Որ սկսեցին ծափարել մեզ, դա արդեն ոգևորություն էր, որ իրանք ինչքան էլ փոքր էին, շատ փոքր էին երեխեքի իրականում։ Իրականում նրանք տղաներին նայում են հենց հերոսի աչքերով, որովհետև այն կարգի տպավորիչ էին ներկայացվել թե դպրոցում, թե ընտանիքներում տղաների մասին, որ նրանք անհամբեր սպասում էին, թե են տեսնելու տղաներին, նկարվեն նրանց հետ։ Կերպարտություն է մեզ համար մեր մեջ ունենալ քաչարի երիտասարդներ, հերոսներ, որոնք տարիմ առաջ գրլի թաշտը կտնվեին պաշպանելու համար Արցախի և Հայաստանի սահմանները, մեր հողերը, մեր դպրոցները և եկեղեցիները։ Անդրանիկ, Քուրքեն, Շավարժ, Գևորգ և Պետրոս։ Ձեր ներկայությունը այսօրոս մեծ ավես կպատմի մեզ։ Հարկ ու պատիվ մեր հերոսներուն, որոնք զոհվեցան և անմահացան հայրենիքի սիրուն։ Հարկ և պատիվ ձեզի սիրելիներ և ձերդ մեջ են բոլոր հայ ազատամարտիկներուն, որոնք քաչապար պայքարեցան և կշարունակեն պայքարի պաշտպանելու համար մեր սահմանները։ Գեցեք և բարի եկածեք Նարեկ վարժարանին։ Ամենահուզիչ կադրերից մեկը այն էր թերևս, որ երեխաները բոլորը միասին կատարեցին հերոս տղերքը մեր երգը։ Եվ ընդեղ արդեն վիկսում էի արդյունքախառ աչքեր և լիքա էմոցիաներ։ Yeah.
մարդիկ կային, որ սկսեցին լացելը, սաղ ձեռքները, բռունցքները վերվահած, հերոստաղիքը մեր։ Գիտակցում էին, թե Հայզին որը Իրանից ինչա ներկայացնում, իրանք նվերներ տվեցին մեզ, շնորհակալության խոսքեր, նկարվեցին հետներս։ Այս այսօր սեր ներգայությամ, այդ պատմությունը և ներգա մեր գերդված պատմությունը, որում մեջ տուք կարևոր թեր ունիք, միացուցիք և իրագանություն թարսուցիք, այնպես որ մենք մեզ ավես իրախտաբարդ ենք ձեզ։ Նարեգի ալում նայի։ Մեզ տաղենք նայում։ Իրանք ամաչում էին մեզնից, չի գիտեին մեզ ինչ հարցեր տան։ Ով մոտիկանում էր, ասում էր ոնց եք, դաժրը ոնց է սովել չէ, ոնց եք։ Այդ այստեղ դղակ ամեն որ Հայաստանը երազեն և իրենք շատ ուզեն Երևանը լալ, երբեմ են ես իրենց նկարներով գան դեսակրության պետանին։ Մեծամասությունը այով այդ Հայաստանցիներ ալ է, իսկավես ուրիշ արժեք ունի և որ հայրենի հողի վրա է։ Ես հոն ուսանած եմ, հիտարիքոն ապրած եմ, եմ ինձի գսեն, հապա ինչու հոն չմ ընանցիր եվ այստեղ ես, բայց գսեմ այն առակելությունը, որուն զինվորակրվեցա հայերեն սորվեցնել սպիրկի մեջ, այնքան ժամանակոր սպիրկը գա և կոյություն ունի, այո, շատ լավ դղակ։ Դի մնաց համագան։ Չէ, ամսին։ Ես պետիք լիցանանցի եմ։ Չէց հայ։ Այս են է, որ նորից հայաստանց։ Մենք կտան։ Երբանի գետական։
Պաֆոսի հայ համայնքի ներկայացուցիչ Վարդան Մխիթարյանի նախաձեռնությամբ հանդիպում ունեցանք Կիպրոսի թեմի կաթողիկոսական փոխանորդ Խորեն արքեպիսկոպոս Տորամաջյանի և Կիպրոսի հայ համայնքի ներկայացուցիչ Վարդգես Մատեսյանի հետ։ Տեղի Սուրբ Աստվածածին հայկական եկեղեցում մասնակցեցինք նաև պատարագի։ Սուրբ Աստվածածին եկեղեցին Կիպրոսի միակ եկեղեցին է, որ կառուցվել է հայկական ճարտարապետական ոճով՝ 8-անկյուն գմբեթով։ Երբ անցյալ տարի այս օրերում պես ճակատագիրը չէին կիլեր ինչ կիլնար, կպատերազմեին հինք տարբեր պետություններ ու դեմ կազմագերպված, սարկված հավերով, պարսկան զինվորներով, հսկա ուժի մտնեմ։ Ես այսօր ուզեմ նախ շնորհավորել, ինչպես քահանահայրը ասավ, Սուրբ Խորանեն, ձեր ծնողները, որ ծնան ձեզ։ Յուրաքանչյուրդ խորհրդանիշն է, և այնպես ինչպես անցյալին մեր հերոսները ներշնչած են մեզ, նույնպես այսօր մենք բախտավոր ենք, որ կտեսնենք ձեզ այս եկեղեցու մեջ, այս երկրի մեջ, որուն թշնամին նույն թշնամին է թուրք պետությունը։ Այս երկիրն ներխուժված, քրամված բաժին ունի, ինչպես այսօր մեր Արցախը և Հայաստանի որոշ սահմաններ ամեն օր թիպուկահարներու միջոցալ և կամ ազերիներու, թուրքերու թավակության զինանդատարը խախտելով որական մենք նոր նահատակներ ուտանք։ Սիրելի Անդրանիկ, Գևորգ, Պետրոս, Շաբաշ և Ուկեն, ձեր հինգին անունը մեր հայ ժողովրդի հերոսներու անուններ որոնք պատմություն գերեցին, Գևորգ Շաբուշ, Անդրանիկ Զորավարը, Պետրոս Սարաջանը և այն Ուկենը, Շաբաշը, որոնց մենք նայեցան և ներշնչվեցան։ Այսօր ձեզ նայելով հոր սերունդները լինի ներշնչվի և պահպանող մի տեսյան, որ իրենց հետ եղան այս նույն եկեղեցու մեջ և կամ այլուր, այն դպրոցը, որոնք իրենց ունեցած չունեցածով դարձան մատնացի իրենց մարդերի վրա։ Մենք շատ լավ գիտենք, որ հայկական բանակը տարիներով ամբողջ Կովկասի մեջ ամենեն զորավոր բանակն է։ Մենք շատ լավ գիտենք, որ մեր նվագը այսօր իսկ պատրաստ է գիտենց
կյանք կդառնալու հայրենիքիս։ Երկու հաղթավորներն են Երևանի քաղաքին աստուծո որ հրաշքով ապրեցակ պատմելու են։ Հատկապես աչքերս վեցվեցան, միևնույն ժամանակ ես ավելիով քաչալ եմ ձեր ուղտի սիմարակելությանս մեջ, երբ ցեզբեմին ոտքը գործընթացած և բժիշկը նխրած էր ինք տարձավսավ և սավ, ես տխրելու ունգը տխրիս։ Բժիշկին հարցրիք քայլեմ, բժիշկ էտ պային իրարատեինք, միթավորել է, ասեմ խես բժիշկ չեմ միթավորել եմ ոտոսենք, դրե բհա աղբեր, բան բես լավ կլին, ասա մին ոտնենք կդրե դու ես տխրում այ աղբեր, կարավորը սաղ եմ մնացը։ Աշխանեն մեր սուրբ հողերը, Աստված արագապես օրհնեց ձեր ծնողները և բոլոր անուն որոնք ոս կամ հոն իրենց նյութապարունական օժանդակությունը կբերեն մեր հայրենիքի ծաղման և ավերժացման համար, որով օրհնյալ եք այժմ և միշտ և ավիդյալս հավիտենից։ Ոնց որ մեր ավակ ընկերը լիներ, կատակասր էր շատ, ասեմ ինչ ասա, ավտոբուս մեջ նստած էինք, ոկե եկավ հարցեց բանգլետը շասնումը։ Բրավո, բարձկերնից գադարձ էր, ուր գրվեցակ դուք, որ շրջանը գրվեցակ։ Շատ լավ մարդիկ էին մեր ամբողջ հայությունը, մեր հայ ամայնքի ներկայացուցիչը առավել ևս։ Իպրոսը ինչով էր հետարքիր, որ երևի միակ տեղն է, որ հայերն այդքան քիչ են մեր սփյուռքը, բայց այդքան համախմբված, այդքան իրար հետ, այդքան մեկը մեկի մեջքին կանգնած, ընդդեղի մարդիկ հենց հայ համայնքի ղեկավարը, իմ կարծիքով հենց իրա շնորհքն է, որ այդքանը կարում են պահեն հայերը ու բոլորն էլ սիրում են, հարգում են հայերին, այդքան տեղ էին տալիս, իրոք որտեղ մտնում էինք, իմանում էին հայ ենք, ամեն ինչը լավ էր ստացվում։ Որից հետո գնացինք ճաշելու և տղաների հետ անձնապես նրանք կարողացան շփվել, ծանոթանալ նաև նրանց պատմություններին։ Մենք կխոնարհինք, ինչպես շարժիչ բանակցեցի, մենք կխոնարհինք ձեր աչքեր, մեր ֆերները բարձ բարեր չեն, սկացում չեն միայն, այլ ճշմարտություն են։
դուքոս իրավ գեսեմ, այսին ինչ որ մենք կնայինք ընել, ես գիրկեն, աստերեմ բոլորս ալ եգեղեցին ալսի առաշորտարանի մեջ ալսի ձեզին, ձեք ձերկի դվին, կիշեր ձերեք ամեն կսան ձեզան ապայց, ձեր առածը մենք աստարիքին չենք կնայինք. Գիտուզեին նենք, բայց ինձի ես է հիմա երկու քնասահման, ես ոչ ձեն գնամ ձենք շագի է, ոչ գնամ բան, ոչ ագրիսը, ոչ ագրիսը, ուրիս սեղո գնամ, ամեն մեկս իրքերը ունի, ադոր համար մենք իրապես երախտաբար դենք ձեզի, բադիվ դեսկան, բարդ դեսկան, որ դուք գաք, և այսօր մեզի հետ եք սեղանալից, աս ոգյով ուզեմ եղթակ, և հբարդ դեսկակ, որ իրապես հայոց բանագի զիմորներըղակ, հբարդ դեսկակ, որ այս ժողովրդին զաբակն է, և այդ տպավորությունը չունենաք, որ դուք օտարեք, ու ուրալ երթակն է, պետք է դուք ձեզի հայրս կաք, և դնեցի ձեր իրավունքը, դուք ձեզ դնեցի պիտեսկակ, ուր երթակն է, իրավունքին դեմ, որտեղ դուք Հայաստանի համար ձեր կյանքը կացրտալ, այմար չի գնալ, հերոսներ եք ամեն մեկը, և ինչպես սկսենք, հողը արյունուր գարը, առանց արյուն գարը չգնալ, ուրեմն անոնք, որոնք պատրաստ են նահատակվելու, ասվարաշուրջն ալ գսե, մեկ քրիստոնյական հավաքն ալ գսե, որ անոնք, որոնք պատրաստ են նահատակվելու, անոնք արդեն սուրտեր են, և ուրախ եմ, որ մենք այսօր նորեն կգտնենք, ծեզի հետ ենք, և այսպես ընտանեկան մթնոլորտի մեջ, մեր մեջ ամենամեծ տարիքով մոտինեմ, ես դե բաբայի պես, մամայի պես ծեզի հետ, ես ծեզի հետ եղբոր պես, նույն ընտանիքի զավակներ կխոնարին, կհամբուրենք ծեզի և ծեզ գողքին ենք ինչ ալելան։ Ուզեմ, որ միշտ ամուրս կաք և այս դժվար օրերը դիտանցնին և բավադան, որ ինչպես երկն այլ գսե ծախորդ օրերը դուկան ու գերտան, բհադելու չէ, վերջ կունենան չէ, ամեն կիշերալ իր առաբոտում, ուրեմն առաբոտը գիրուկա և գհավադան, որ դուք ադ առաբոտը գիրկեսնեք ձեր զավակները, ինչպես անդրանիք կարեսավ ձեր զորեր Որից հետո պարոն Մաթեսյանի ընտանիքի կողմից տղաները նաև նվերներ ստացան։